Այսօրերին շատ է խոսվում այն մասին, թե ժողովուրդը կորցրել է վստահությունը պաշտոնական լրատվության նկատմամբ։ Եվ որպես հիմնավորում բերվում է, թե իբր պատերազմի ընթացքում կառավարությունը և ես սխալ տեղեկություններ ենք փոխանցել հանրությանը։ Իրականությունը, սակայն, բոլորովին այլ է։ Պատերազմի մեկնարկին և հնդացը տեղի ունեցած իմ բոլոր ելույթներում ես պատերազմի մասին գործնականորեն ասել եմ ամեն ինչ, ասել եմ մի փոքր այլ, պատերազմին հատուկ եղանակներով և ձևերով, ասել եմ այնպես, որ ասվածը հակառակորդին չտա այնքան տեղեկատվություն, որը կարող է անթույլատրելի լինել և սպառնալիք դառնալ մեր անվտանգության համար։ Կամ ընդհանրապես պաշտոնական մարմինների կողմից միթե չի ասվել, որ մարտեր են ընթանում Հադրութի մերձակայքում, միթե չի ասվել, որ մարտեր են ընթանում Մարտունի մերձակայքում, միթե չի ասվել, որ մարտեր են ընթանում Շուշի և Քարինտակի մերձակայքում, միթե չի ասվել, որ փակել Լաչին Ստեփանակերտ ավտոճանապարհը, միթե չի ասվել Սյունիքի ինքնապաշտպանության խմբեր ձևավորելու մասին։ Ինչ էր նշանակում այդ ամենը, կամ ուրիշ էլ ինչպես պետք է ասվեր, աղիողորմ ճիչերով, փախչել փրկվելու կոչերով, խուճապ տարածելով։ Այո, ասվել է նաև մեր բանակի ու զինվորների, սպաների ու գեներալների հերոսությունների մասին, իսկ միթե դա սուտ է։ Պատերազմական գործողությունները ընթացել են սոտքից մինչև հորադիս։ Հույս ունեմ, պատկերացնում եք այդ ողջ ծրագիծը։ Սոտքից մինչև հաթերք հատվածում, չնայած պատերազմի առաջին օրերին դիրքեր էին կորսվել, բայց ընթացս այդ դիրքերը ետ են վերցվել և մինչև պատերազմի վերջին օրը այդ հատվածում առաջնագիծը լիարժեք կանգուն էր։ Եղնիկների հատվածում մինչև պատերազմի վերջին օրը հակառակորդը ըստ էության ոչ մի էական հաջողություն չի ունեցել։ 6-րդ պաշտպանական շրջանում չնայած Թալիշի կորստի, մինչև վերջին օրը Մատաղիսի հատվածով բնագծերը պահվել են։ 5-րդ, 4-րդ, 3-րդ պաշտպանական շրջանները մինչև վերջին օրը ըստ էության պահել են առաջնագիծը։ 2-րդ պաշտպանական շրջանը մինչև վերջ պահել է առաջնագիծը և վերախմբավորվել է հրամանով ռազմական իրադրությունից ելնելու։ Նույնը կարելի է ասել առաջին պաշտպանական շրջանի մասին։ Բայց այնտեղ այս իրավիճակը պահած զինվորները, սպաները, գեներալները ի՞նչ են, եթե ոչ հերոսներ։ Բայց նրանց արածը ի՞նչ է, եթե ոչ հաղթական, կանգուն իրավիճակ։ Այս մարդիկ հերոսական կռիվ են տվել։ Այդ մարդիկ հերոս են, այո, նաև նրանց կյանքերը փրկելու, նրանց շրջափակվելը թույլ չտալու համար եմ գնացել նոյեմբերի 9-ի որոշմամբ, որովհետև այս մարդիկ անմնացորդ նվիրումով ու հերոսաբար ծառայել են հայրենիքին, գնացել են աննկարագրելի զոհողությունների հանուն հայրենիքի։ Եվ այդ մինչև 35,000 զինվորի, սպայի, գեներալի կյանքը փրկելը նրանց նվիրումին և զոհողություններին զոհողությունով պատասանելը, այո, նաև հայրենիքի պարտքն էր։ Հերոսական կռիվ են տվել նաև 9-րդ պաշտպանական շրջանի հատվածում մարտնչած մեր բազմաթիվ զինվորներ, հազարավոր, սպաներ, գեներալներ, բայց ցավոք 9-րդ պաշտպանական շրջանը ճեղքվեց հանգեցնելով աղետի։ Եվ այն գեներալը, ով իր ապօրինի միջամտությունը